Սամվել Կարապետյանի լուսանկարը հեռացնում են։ Դուք ինչ ունեք ասելու որպես քաղաքացի։ Ես ոչ մի բան չունեմ ասելու։ Ես առաջի անգամ տեսնում եմ։ Դե կողմ ոնց, ես որ թոշակառու մարդ եմ, իմ դեմն ու կողմը ինչ նշանակություն ունի։ Ձեր աջակցությունը հայտնում եք Սամվել Կարապետյանին, նա հիմա 2 ամսով կլանքի տակ է գտնվում։ Աղջիկ ջան, ես տես բաներից գաղափար չեմ կազմում։ Ուրիշ Որպես քաղաքացի ինչ կարծիք ունեք։ Դո վերջը լավ լինի։ Ես մենակ Ինչ եք հիշում, որ նա ներդրումներ է արել։ Ես նրան ընդհանրապես չեմ ճանաչում։ Ես ոնց Բարերար է, չգիտեք ձեր երկրի բարերարին։ Չէ, չեմ ճանաչում։ Ես չեմ լսել եմ։ Այսպես լսել եմ նկարով։ Ուրիշ բան չեմ զինում։ Թող մնար, ինչ էր խանգարում, թող մնար, շատ լավ էր։ Ամոթ իրանց, որ հեռացնում են։ Ինչ նպատակ է այստեղ հետա, ինչ նպատակ է հետապնդում։ Ով։ Ինչ հիմա որ այսպես քաղաքապետարանից եկել հեռացրել է, նպատակը ո՞րն է։ Վախենում են իրանից դրա համար։ Դա իրանց վախ են փարատում։ Արցախից եք։ Հա։ Ինչ ներդրումներ է Սամվել Կարապետյանը արել Արցախում։ Ինչ չարել ինքը։ Ամեն արել իր ժողովրդի համար։ Ինքը շատ լավ մարդ էր, Ազիզ ջան, շատ։ Վատ բաներ չունենք, ամենալավ բաները։ Ինչ նպատակով են նրան կալանավորել։ Я не могу сказать, я не знаю, но я знаю, как люди, они все очень хорошие люди։ Ինչ կարող եք նրա մասին ասել, հիշել։ Ես այդքան չեմ կարա, բայց գիտեմ ինքը լավ մարդ է, վաղուց լավ բաներ կարամ ասեմ։ Самое наилучшее пожелание я ему желаю. И очень больно, что его трогают, очень. Հիմա որ նկարը հեռացնում են, անգամ նկարն են հեռացնում, դուք ինչ ունեք ասելու, ինչ նպատակ է սա հետապնդում։ Не знаю, but мне очень больно, знаете, очень больно. Очень хорошие люди, и он сам хороший. Я только хороший давно даже не работала я здесь, я в Москве была и слышала только все хорошее от них, от этих людей. Մենք Սամվել Կարապետյանին շատ հարգում ենք, մեր հիմնարկի աշխատում է իր շնորհիվ։ Կարծում եմ, որ դա քաղաքական հարց է, որին մենք իրավունք չունենք մասնակցելու։ Գիտեք ինչ կա, ինձ թվում է ոչ մի վատ բան չկա, որ շենքի վրա իր պաստառը հայտնի բարեգործ Հայաստանի համար այդքան բան արած մարդ է, հիմա պաստառը կպցրել է, այդ ինչ հանցագործություն է, որ ուզում են հանել։ Ես չգիտեմ, իրանք մտածում են գովազդ է, թե ինչ է, բայց սա գովազդ չի ինձ թվում է։ Իր շենքն է, կպցրել են, որպես այս մարդիկ էլ ուզում են, որպեսի իրանց կարծիքով անազատության մեջ է գտնվում, թող գոնե ազատվի այդ մարդը, ինչ է արել, որ եկել է իր հայրենիքն է պաշտպանում, եկել է իր եկեղեցին է պաշտպանում, ինձ թվում է վատ բան չկա։ Ինչ կարող եք ասել, հիշել Սամվել Կարապետյանից։ Ես գիտեմ, որ այդ մարդը լավ, այդքան լավ արարքներ, այդքան լավ ամեն ինչ արել է հայ ազգի համար, թե Ղարաբաղի ժողովրդի համար, թե մեր այս ժողովրդի համար։ Ինձ թվում է ես վատ բան չեմ տեսել։ Հիմա ինչ նպատակով են նրան կալանավորել, հիմա էլ չեն Իրանց ասելով, որ եկել է հայ առաքելական եկեղեցին պաշտպանում է, ես չգիտեմ, երևի ինչ են իրանք մտածում, չգիտեմ։ Այդ մարդը ոչ մի սխալ բան չի արել, իմ կարծիքով։ Ինձ թվում է պետքա արդարությունը հաղթի, չգիտեմ, լավ պետքա լինի։ Այս ժողովրդի համար պետք է ամեն ինչը լավ լինի, կապ չունի։ Սամվել Կարապետյանն է, ով է, պետքա լավ լինեն այս ժողովուրդը, լավ ապրեն իրանց երկրում, բարեգործներ լինեն, գան այս երկրին տեր կանգնեն։